երեք հարաբերության օրներ։ Եվ Սարդարապատի, Պաշապարանի, Ղարակրիսայի գոյապայքար հերոսամարտերի 103-րդ տարեդարձ։ Այդքան տխուր տոնակատարություն այդ օրը երբևէ մենք ճիշտ ասած չենք ունեցել։ Չենք ունեցել շատ պարզ պատճառներով։ Այդուամենայնիվ չհիշատակել այդ օրերը մենք իրավունք չունենք։ Ինչո՞ւ նշանակ իհարկե դա։ Սարդարապատի հերոսամարտից երկու օր առաջ Արամ Մանուկյանը գնաց կաթողիկոսի մոտ առաջարկելով, որ կաթողիկոսին թե տեղափոխվիր Գառնի, ռազմաճակատը շատ մոտ է։ Կաթողիկոսը մերժեց, մնացը չմիացնում։ Այսօր վտանգված, մեր վտանգված հայրենիքում ռազմաճակատը էլի մոտ է, թող շթվաթ է Սյունիքը կամ Գեղարքունիքը, Լոռուց, Վանաձորից կամ ռազմաճակատի հասկացողությունն այնքան արդեն տարաբրույթ է դառել, եւ նյութական, եւ ոչ նյութական, որ արդեն նա շատ շատ մոտ է, անթատ մոտ է։ Տերվահան, չեք ուզում Գառնի գնալ։ Ոչ, ռազմաճակատը սիրով եմ ընդունում, եւ բոլորս էլ սիրով այդ ռազմի դաշտում մեկ զինվորն ենք։ Ես շատ կուզենայի, որ օրինակ երեկային ու ամենայնիվ պատմության մեջ մի փոքր այդպես բեկում մտրած լինենք մենք այն ու ամնանի, որտով ճիշտ Սարդարապատի այդ հերոսամարտին փորձում ես տպավորված ինչ-որ իրապես հասկանալ ինչեր են ժամանակ կատարվում, որտով ճիշտ մեր օրերը այդքան նման են ինչ-որ որոշակի տարբերություններով, այն ժամանակ էլ անել վիճակ էր, նույն վիճակը, անել վիճակ, դժվար վիճակ, մեծ տոկոսով նման է այն տարվա, ճիշտ է, ժողովուրդը կարողացավ համախմբել, բայց համախմբումը, ես հավելի շատ համախմբման մասին եմ տարտում, ու միշտ անգամ հիշում նախորդ տարիների վիճակին, որ միշտ բոլոր առումներով ինչ որ մի կերպ պայքար էր գնում գոնե հիշատակության այդ օրերը շատ միաբան լինել, շատ համախումբ լինել, այդ ազատ օրը որպես ազատ օր չդիտել, այլ միաբանության օր դիտել, տեսլականների իրականացման օր դիտել։ Ճիշտ է, հիմա կարող ենք ասել տարբեր կերպերով մեր հետ ոչ մի կերպ մեղադրելու չի ինչ որ տեղ թերեր։ Այդ եմ ասում, ինչ որ միտեղ մեղադրելու չի, բայց մտածում էի, որ մի գուցե մենք կարողանանք մեր բազմաթիվ թշնամիներին հյուսիսի տարավի տարևելքի տարևմուտքից կարողանանք իսկապես հասկացնել, որ գիտեք, մեր հետ շատ դժվար է լինելու, այն որ դուք ձեր ծրագրերն ունեք, մեր հետ շատ դժվար է լինելու, որովհետև մենք ահա այսպիսի տեղերում իսկապես միաբան ենք լինում։ Տեր հայր, այս տարի մեր չփորձեք փոքրացնել, մեր չփորձեք նեղել, մեր չփորձեք սեղմել, մենք այդ սեղմվածության ժամանակ մոռանում ենք մեր բոլոր տեսակի թշնամանքները մեկես մյուսի հանդեպ, մոռանում ենք բոլոր տեսակի տարաձայնությունները։ Դե մոռանան արդեն դարձել ազգային բնավորություն։ Այս տարի 1570 ամյակն էր ավարայրի ճակատամարտը։ Այո։ Ուղիղ 1570 տարի առաջ տեղ ունեցավ։ Այ ասում եք, որ մեզ չփորձեք նեղեր, մեզ չփորձեք փոքրացնել, հասկերտին գրած նամակը նաև դա էր։ Այո։ Չփորձեք, չհամարձակվեք։ Համարձակվեցին, անցան Հայաստանի սահմանը և Վարդան Մամիկոնյանը անմիջապես զորագլխի գլուխ անցած գնաց թշնամուն դիմագրավեց Տաղմուտ գետի ափին։ Ընդամենը տալով 1300 զոհ նահատակվեցին, 9 նախարար նահատակվեց ավարայի ճակատամարտում, նաև Վարդանը։ Հետագայում Եղիշեն շատ սիրուն գրեց, իհարկե, իմացյալ մահի և չիմացյալ մահի մասին, այդ հավատամքը մեզ ուղեկցեց տարեր ու տարեր, ներեցեք, նաև Սարդարապատի կռիվների ժամանակ։ Գեներալ Սելիկյանը երկու անգամ կոչով դիմեց ժողովրդին, ամսի 24-ին և ամսի 29-ին,
Noi ziceam, înșpăz vartan mămiconian nerdimel. Jamanaki, jaovertin, vor arten mi va chetec. Etanoste, înșpăt că mi sahte. Noi bana silician nasat. Vor meg, mir hairenica, mir cuirele, mir canaic vătangi tăcen. Te am zis că sunt șorțin, te că sunt nini. Îmi mai casme jaovertan. Lav. Noi bana nșdea nasat. Care crește aici ca da Martina Horein, of zici unii tău versi, tău câte mite aici, of zici unii tău câte mite aici. Așchiară zore genat, Martin Carogatan am aflat bine. În ce un murat își are din târg. Vor vedea, aș arhavit ki orelin, noiemberi nin, stora gervet, ait amotali partuțan am azainagire. Tasne micor, anz, iar cei care cauți nașume, deschgoin, tăcul cauți kerșușin, mespet kerș. Alăna eic, vortegit sur hasac, vortegit uș, iar jo vorte spot mici, tămbiri meșingab. Iar vierec va tone, vor mic, că nașing, cotrasie care gătșu, mod. Ante vorte gara fi să iciaga tămort neriel. Iz, șat tăcul er, scăzi înz. Te peti șortec de hahta na chioreș, te hui ghide kinciu. Polul, nircanele, au lișit nircanele, inne sunt inne tocuse, parta de rvață in antehi paștone, voci part chisgați-vă. Ok, vor da să iei chiar, vor uite, pe că carcatare ți s-a can. Nu vă ga cum mai interpet chelineș, e și acum nu interpet chelineș. Քաղաքային եւ մարզային իշխանություններն այնտեղ պետք է լինեին։ Երկու կուսակցության ներկայացուցիչներ կային եւ զինվորական ոստիկանությունը եւ երկու հոգի երկրապահերավացին գնացին։ Ուրիշ ոչ մեկը չկար։ Հա։ Չկար եւ շատ ցավալի։ Այդ դրամար եմ ես ասում, բա մեզ այդ մեր կռիվը հիմնականում սկսվել է շատ ավելի վաղուց, շատ ավելի վաղուց։ Մենք ցերեպը լուր վերլուծություններ ենք անում հաճախ։ Շատ ընդհանրում է թե նախկիների ու ներկաների մեջ է հիմնականում նորից խոսակցություն տալ, այդ չեմ ուզում, բացարձակ։ Մեր սխալները պիտի փորձենք վերլուծել ու գտնել, ու ենք ինչքան քաջ լինենք արագ վերլուծել ու շուտ գտնել, ինքան հեշտ գտնենք մեր հետագա հաղթանակները։ Գոնե իմանանք ինչի թե սկսում մեր խնդիրները, բա մենք այդքան տարիներ թե եղեռնի հիշատակության օրը, թե հերոսամարտերի հիշատակության օրերը բոլորը վերադրեցինք պարտապես այդպես ասած ուղակի ազատ օրերի։ Իսկ մեր թշնամին այդ օրը օգտագործեց իր շահը գտնելու համար։ Նա ընդամենը տարիները շարունակ փորձեց այդ օրերի վրա հաշվարկ կատարել։ Ես չեմ կարողանում կոնկրետ ասել, թե մեր թշնամի ասելով ես հիմա կոնկրետ ում նկատի ունեմ, ինչու, որովհետև նրանք բազմակերպ են հանդես գալիս։ Ու հաճախ, օրինակ, նախկին ժամանակ ասենք արևմուտքը, այսպես չէ, շպրտում ենք ինչ-որ մի անուն, որի մեջ և թուրքը կա, և գերմանացին կա, և ասենք թե բրիտանացին կա, արևմուտք, հյուսիս, հարավ, բոլորը, արևելք, այսինքն ամեն մեկ իրան շահն է փնտրում այս տարածաշրջանում և փորձում եմ այնուամենայնիվ մտահոգ լինել, արդյոք այս ժողովրդին կարելի է հաղթել, թե չէ։ Եվ սկսում եմ, լավ ասում եմ, մի փոքր սպասենք, ես ամայիս 26-27-ը գալու, կերևա իրանք ինչպես են մոտենում իրանց հերոսներին, նորից հերոսները մնացին մենակ։ Այս տարվանը մի քիչ իհարկե առանձնահատուկ պետք է վերաբերվել, եւ ձեր ասած վերլուծությունը, գիտեք, ես այն կարծիքին եմ, որ ճիշտ է, 5000 զոհ ենք տվել, 11000 վիրավոր, շուրջ 3000 գերի եւ անհայտ կորածներ, 35000 մարդ մնացել է անութևան, կոպատմական հայրենիքի 75% զիջել է թշնամուն, վերջապես այդքան մշակութային հարյուրավոր կոթողներ թողել է այնտեղ, որ հիմա ավերվում են։ Ընդամենը պատմական արևելյան մասի պատմական մի փոքրիկ մասն ենք մենք երբ ազատագրելու ժամանակ։ Այդ վշտի մեջ, այդ ամենանի ժողովուրդը պետք է 6 ամիս է անցել, ինչ որտեղ ընդվզում ունենար ինքն իր ներսում, ոչ թե
պետության դեմ, ոչ թե չգիտեմ ինչ, չկործնել ոգու արիությունը իր հաղթանակով չոգևորվելու։ Բայց անտարբեր ինչու, ես գտնում եմ, որ ոչ միայն այդ կորուստներն են պատճառը, որ այսպես մութ թմբիրի մեջ ենք, այլ ժողովուրդը կորցրել է իր վստահությունը պետության կառավարողների նկատմամբ։ Նա պետական օրը չի հարգում։ Դա միանշանակ, դրա դեմ ոչինչ չունեմ, որպես քաղաքացի, որպես մարդ, բացարձակ ոչինչ չունեմ։ Եվ պետությունն էլ, կառավարողներն էլ ոչինչ չեն անում, որպեսզի պահպանեն այն գոնե նախկինից մեզ ավանդված հարգանքը։ Այն տեղն ենք ասել, որ կառավարության անդամները, վարչապետի գլխավորությամբ, գնում են Սարդարապատ, մարդ չկա, իրենք են միայն, լրագրողներին թույլ չեն տվել, միայն հանրայինը պետք է նկարահանի, չեմ հասկանում, դա ձեր գրասենյակի կանցելարիայի տոնն է, թե ժողովրդի տոնն է, լավ, հասկացանք, որ կորուստներ ենք տվել, պարտված են իրենք արխիվիչակը, թող ճոխ համերգ չլներ, բան չլներ, բայց կարելի է չէ, նախկինի պես կազմակերպել, ասել այ ավտոբուսները ստեղից կգնան Սարդարապատ կամ Կոտրած եկեղեցի, չգիտեմ, մարդիկ դուրս գային, միանշանակ, չեն էլ մտածում, որ մարդիկ երբ որ իրար հետ շփվում են, ուզում է գիտակից բաներ խոսան, թե հիմարություններ դուրս տան, թողնելի, որ այդպես եմ ասում, այո, որովհետև շատերի հիմարություններ են, հենց շատերի հիմարություններ են դուրս տալիս, ես օրինակ կասեմ ես, քիչ հետո, բայց իրար հետ շփվելուց լիցքաթափվում են։ Չէ, բացի այդ, նորոգվում են մտահղացումները, նորոգվում են սրբություններ են կորցնում, գարեր ժամանակ զատիկ չեն կանելու։ Ես այդ տրամարում եմ։ Ես վախենում եմ դրա։ Մի փոքրիկ այդ օրինակ հիշեցի, այդ օրինակը ես բերեմ ու դրանից վերլուծություններ ես շատ եմ արել, ինչքան դպրոցներ գնացել եմ, փորձել եմ դա պատմել, որպեսզի կարողանամ կառուցել խոսքս և միևնույն ժամանակ հասկացնել իմաստը, թե մենք ինչպես ենք գտնվում փորձադաշտերի հիմնականում կենտրոնում և ոնց են փորձում որսալ մեզ, և մենք ինչ է հիշեցնում մեր թշնամին, այդ վերացական թշնամին, որը կա և այդքան առարկայական գործում է։ Ուրեմն տարիներ առաջ էր, երբ նարեկացի եկեղեցում պատարագի չէի, պատարագի տան ինչապես հետո, մեր պատգամավորներից մեկը մոտեցավ, իր հետ էին մի քանի լե, ուրեմն պատվիրակության անդամներ։ Մի փոքրիկ զրույցից վանից հետո, կիրակի օր է, չէ, պատարագից հետո, այս լեհը նրանց ղեկավարն էր, այդպես մի հեգնանքով չարախնդաց, ես պահիտակ գլխիչին գա ու հետո գլխին գա, մինչև փորձեցի այդ վիրավորանքը կուլ տամ ու փորձել պատասխանել, մի տեղ ինձ ստիպեց, որ իսկապես մարդը ճիշտ է հեգնում մեզ, գիտեք ինչ ասել, ասեց, գիտեք, մենք գալիս էինք Վանաձոր ձեզ մոտ կիրակի օրով, որովհետև մենք այլ գրաֆիկ չունենք, և այնքան վախենում էի, ոնց, ինչու, ինչու եք վախենում, դասով կիրակի էր է, ասի հա, բայց ինչու, Վանաձոր, կիրակի, ինչու վախենալ, ես չեմ հասկանում, ինչ խնդիր կա մեր քաղաքում, չի ասավ, մենք վախենում ենք, որ քաղաքների, այդ ձեր քաղաքի ասում է, եկեղեցիներ տանող փողոցները լեպլեցուն կլինեն մարդկանցով, քանի որ կիրակի է, և մենք չենք կարող հասնել մեր նպատակը, ես տեսակ հեգնանք, մինչև սառնությունն անցավ մեջով, ասաց, մարդ հլ դեզ ուր ամ ես տանում, նա այդպես կիսաժպիտ հեգնեց, ինձ ցույց տալով ճանապարհը, մոլի հավատացյալ են, որովհետև ինքը որպես քաղաքական գործչի, որպես այդպեսին պատվիրակության անդամ էր, նա հուշեց, որ գիտեք, թերևս մենք այդքան ուշ ենք քրիստոնեությունից, նախ մենք լեհ ենք և շատ մոլի ենք մեր կաթոլիկ հավատքին տրված, մենք իրակի օրեն այդպես պատվիրակությունը չենք տանում, մի տեղա բերում, մի ակամա դարձնում այդ հավատքը։ Եվ հետո ինքը ինչ հատկանշական, որ պատրան այդ չէ, էլի անգամ եկեղեցում լեցուն, լիքը չի մարդը, այն դեպքում ինքը որ ես օրերին մենք պիտի հիմա ուրիշ բանից չխոսեինք, մենակ հավատքի ամրությունից պիտի խոսեինք, որտեղ մեզ ամրացնողը, քաղաքականապես ամրացնողը այսօր միաբանությունից, միաբանության միակ տեղը, որ դա կարող լինել, դա հավատքի ամբողջականությամբ կարող լինել։ Դեր այդ միաբանություն ասելով բնության մեջ էլ այդպես, ասենք բետոնը վերցնենք, քանի նյութ ենք խառնում, արմատուրա ենք դնում, ավրաններ ենք դնում, ինչ որ դառնում միաբան։ Երջախմբերը, պարախմբերը, լավ, այդպես ասենք։
Kicharaj vor asetsi te tovner viskapes himarutyuner durstovner shat kan. Yerek yerukan apshelem. Nerogutyunem khntruman un chem uzum tal hazvaz martem. Petakan ayr pashton unetsok barsagun kirtutyam. Zangume ints hends yerek yerekoyan. Asume yes mi kich e zamanak jagel em egel, chem lav chem ishum. Ekran sharjits heto Australiai karavarutyune kartsem asume. Հարավիրել էր, թե մեկտեղ կտանք հայերին, թող ազգովի վեր կենանում, գան Ավստրալիա։ Ստալինի Ալթայի պատ։ Ճիշտ է եղել, ասում լսեք, դա խոսակցություն է, երկրորդ, եթե անգամ դա ինչ ես ասել, եթե դա այդպես է, եկեք ստորագրություն հավաքենք, դուք էլ դարձեք մեր ղեկավարը ինձ ասում, որ մենք ընդունում ենք այդ առաջարկը, եթե չեք փոշմանը գնանք։ Այ քեզ բան, ասում լսեք, մարդը։ Եվ օրինակ բերեցի, ասում եմ, իսկ դու գիտես, որ մոտ 300 տարի առաջ, երբ որ Ռուսաստանն արդեն դեպի Կովկաս էր շարժվում, Մացեստայի և Սոխումիի տարածքը ՈՒԲԽ անունով ցեղ կար։ ՈՒԲԽ-ները չընդունեցին, մուսուլման լինելով ռուսական տիրապետությունը, որոշեցին թուրքերի հետ պայմանագիր կնքեցին և ամբողջ ցեղը գաղթեց։ Տրապիզոն, Տրապիզոնի հայերը եկան, համշենահայերը, որ հիմա այդտեղ են։ Այդ մասին հրաշալի վեպ է գրել Աբխազ ժողովրդական գրող Բագրատ Շինկուբան, հերացածներից վերջինը, հրաշքիրք է, հրաշք։ Նա դա գրում էր, որ ռուսերին հասկացնի, թե Աբխազները մնացել են, մենք ձեր ուզում էին Վրաստանից դե անջատվեն, այդ ենթատեքստը կար։ ՈՒԲԽ-ներ հիմա չկան Թուրքիայում, հատուկ են, լրիվ ձուլվեցին։ Ինչ պիտի անան։ Այդ ինձ զանգողն ասում, մենք չենք ձուլվում։ Ասում մարդերից զուլվում ես, քանի տեսակ սպյուրք ունես, Ամերիկա, Ֆրանսիա, Հոլանդիա, Աֆրիկա, մոպասունների մոտ, մարտակերների մոտ, չգիտեմ ինչ են ասում, Համբուրգ ուտողների մոտ, Ամերիկա, դու ինչ ես առաջարկում, եղբայր, եվ սա մեր էլի մտավորականության ներկայացուցիչ, այս ժողովուրդը, ես երկու օր առաջ Facebook-ում գրեցի, մեկ-մեկ թվում է, թե կենսաբանական զենք են մեր վրա օգտագործել, մտագնել է մեր ուղեղը, ամեն մեկը մտահոգ է, գիտեք, գիշերը չի քնում, իրապես վատ են քնում, մտածում են, օրը մեկ վատ լուր ենք ստանում, վեց հոգու գերեվարել են մեր իսկ հողի վրա, և ոչ մի բան, պարզում է դա գերիչ են, պարզում է առևանգել են, լարախաղացում, ելանջիություն, բարի սպեկուլացիա, լավ, դուք որ ասեցիք, առևանգել են, ես էլ հավատացի, թե դուք ավելի ճիշտ եք, կամ այդ վեց հոգին, այնտեղ եթե անգամ հակառապատման աշխատանքով են կատարել, քիչ թե շատ զինվորական գործից հասկացող մարդ ես ծառայել եմ, գիտեմ, կողքին պետք է հրամանատար լինի, որ ասի, եթե նրանք սահմանին մոտ են, նշանառումները պետք է հեռվից նրանց պաշտպանելու համար կանգնեցնել։ Միան նշանակ, ախար, դա այնպեսի կազմակերպած, ախար, եթե բանակի մասին մենք պիտի խոսենք ու կազմակերպած։ Բանակին է հրամայված է չկրակել, կարծեմ փամփուշտը չեն տալի, ես չգիտեմ։ Այդ 6 երեխաները, 18-20 տարեկան երեխաներին, որ գերի են տարել, ենթադրենք թե ստացվել է, դա էլ կարող է լինել։ Քանի օր է անցել, դրանց գումարտակի հրամանատարը, ջոգի հրամանատարը, զորամաս հրամանատարը, դրանց մի հատ պատիշ չէր հասնում, այդ երեխեքին է դուր եք դուք թողել, բախտիկը մաջուկին, ոնց եղավ, որ թշամին եկավ նրանց գերի տարամ։ Դա եք նվաստացնելու հերթական։ Այսինքն վերևից մինչև ներքև և ներքևից մինչև վերև, աջ թե ձախ, հյուսիս թե հարավ, նույն բանն է, սխալը սխալի հետևից։ Եվ իհարկե այսպիսի իրավիճակում ինչ որտեղ ոմանց համար կարող է նաև ծիծաղել լինել առաջի հանրապետության ծնունդ, էլ ոնց կլիներ 103-րդ ամյակ։ Չէ, Խալաթյան, սրանք նոր բերվող ռազմավարությունն են, նոր բերվող բառային խաղեր են, որպեսզի մեզ կրկին ջախջախեն, այդ միջոցառումները
Եվ տոները եղատիր ընտանուններով շատ կարևոր են, որպեսզի մենք կարողանանք նրանց միջոցով հարգը պետք է լի բարձրացնել։ Միանշանակ սա այն կարևոր բանն է, որով պետք է մենք միաբանվենք։ Մեր միաբանության հիմնական խոսքը դա է, որքան էլ որ տարակարծիք, որքան էլ որ տեսլականները մի քիչ տարբեր լինեն, որքան էլ որ քաղաքական մոտեցումները, հայացքները, լուծման ձևեր, կերպերը մի քիչ տարբեր լինեն, բայց մեկ նպատակ չէ վերջապես։ Ոչ թե պաշտոնական լրատվության բանի միջոցով, Facebook-ը, որը սոցիալական ցանց է, որտեղ ոնց ասեմ, ամենաստորագրից միջև վեհերը մարդկա դե մտնում, ատենա ինչ կա, մարդեր կա իր ամբողջ էր մտքի ուղեղի գարշանքներ լսում այդտեղ, Facebook-ն չի լինի, ժողովուրդը ոչինչ չի իմանա։ Մեկ է տեսար Facebook, այսօր բանասերի օրն է, երկու օր առաջ բանասերի օրն էր։ Մի տեղ չասվեց, որ այսօր բանասերի օրն է, մի տեղ չասվեց, դե եթե բանասերի օրն է, մենք այս դպրության երգիրը մեր, հնագույն դպրության երգիրը, նախարարը, կրթության նախարարը, հայոց կրթության նախարարը, որը ժառանգում է քանի հազար տարվա գիտելիքներ, եկել նստել այդ որպես ժառանգ, բերանը չէ զորում այդ տղա, մի հատ երկու նախադասություն գրի, ասավ, եւ ասավ, որ այո, մենք առաջի թարգմանչերից մեկն ենք Սուրբ գրքի, այսինքն թարգմանչական գործել է մեզանից սկսվել։ Հիմա կգա հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրը, էլի Facebook-ը պետք է ասի։ Հա։ Էլի ինչ որ հեկաներ կարող է։ Ահա այս իրավիճակում, եւ որ ասում եմ, աղոթած ենք սա, ասե, վատ իմաստով երկրի։ Քաղաքական քարոզը ընկա շատ է։ Սոցիալական սենք օգտագործածալ են մեր վրա։ Բոլորը շշմած, բոլորը չեն կարողանում ճիշտը գտնել, բայց այդ տոների հարգը պետք է բարձրացնել, ով պետք է անի։ Մենք պետք է անենք, ղեկավարները պետք է տոն տան դրան, միջոցներ տան, ոչ թե գան, լուրջ լրջմիտք կանգնում են, եթե պսակ էլ բերել են, նա դե պսակն ուղղում է, խոնարհվում գնում, և մի ամբողջ զորամաս հասկում են նրա անվտանգությունը։ Ո՞վ ես ստացնում, քո ժողովրդից։ Այո։ Այդ ինչպես է, 6 հոգին, մի հոգի պաշտպան, մի սնայպեր չունեին, մի դիպուկահար չկար, որ օրենքով պետք է լիներ, որ նրան պաշտպանը, երբ որ նա քո հայրենիքի սահմաններն է հսկում, քեզ պետք է ամբողջ զորամաս հսկի։ Խոսքը միայն Նիկոլի մասին չէ։ Իհարկե, բոլորն էլ են։ Մեր ազգային ջոչերը ոչ բարով։ Ճիշտ է, օրենքով ինչ-որ տիկնապահաններ չունեն, բայց հլա Երևանում, որ գնում են, կամ թեկուս մեր մոտ, եթե գալիս են, լավ է, որ գոնե ռայոններում, շոշանում են, այսինքն առաջին ու երկրորդ հետևից, ահան հաստավիս տղեկը, բաները միացրած պտի ընդ որում գլուխներդ առաջերտին թափտվեք, որտեղ ուղեղն այնտեղ է գտնվում, եթե չեք մոռացել։ Բայց Սուրբ օրով, երբ որ քո հանրապետության օրն է, ղեկավարները գալու գնալու են։ Ղեկավարը չի սկսվում հայրենիքը, համոզված եղեք, կար այդպիսի երկրից չի սկսվում հայրենիքը։ Ախա չի կարևորում նման բաներ, հասկանում եք, կարևորում։ Ոչ մի բան չի արժևորվում, դպրոցում չի արժևորվել, մանկապարտեզում չի արժևորվել, կյանքում չի արժևորվել, մենք չենք ապրել դրանով։ Մենք չենք տեսել, որ գիտեք, պետություն կայացնողը ես եմ ինձնով իմ պահվածքով։ Եվ պետք է շփոթել պետությունը իշխանության հետ, այլ իշխանությունը պետք է այո իրեն նույնացնի պետություն հասկացողության հետ, պատիվ ունենա լիարժեքորեն, հասկանա թե ինչ անելու, պետություն ածված է ինչ, և դրսուց հարգում են միայն նրանց, ովքեր հարգում են դա։ Հաշվի են ընդդեմ միայն նրանց, թեկուզ թույլ մի փոքր, հո Ամերիկայի նման մեծ չէ, հա, Թուրքիայի թույլ մի քիչ էլ քիչ կարողություն ունի, բայց եթե մարդը տեսնի, որ իր սահմանը պաշտպանված է, ընդ որում, ոչ նյութական սահմանի մասին մի սարը խոսում, այն մտավոր սահմանը, այն հոգևոր սահմանը, որը հայկական է, որը հայինն է, նա սահման չունի։ Եվ հայ, եթե բոլորինը տեր ու գիտակցում է, թե ինքը որտեղ և դրա համար չկան դիմադիրներ ու դիմադիրներ, դրա համար չկան սև ու սպիտակներ, հին ու նորը չկան,
դրանք քաղաքական նոր ձեռք բերված լոզունգներն ամբողջությամբ, դրանք թոթապելա պետք վերջապես, թոթապեք, իմ սիրելի, թոթապեք այդ բոլորը։ Երբ որ մենք խոսում ենք հավատքի միաբանությունից, ասում են ՏՏՆ-ն էլ իրան երկը սկսեցին, ամեն մեկ ուզում է դեպի իրեն քաշի, ոչ սիրելին է, եկեք վերջ-վերջ տանք ես ամեն ինչին, արժևորենք տոները տոներին և դրանով միաբանվենք։ Ինձ հաճախ հարցնում են, ասում են, լավ, այդքան դժգույն վիճակների մեջ, ասենք, փրկությունը ո՞տեղ է դա, ասում են, քայլ մեկ, որտեղ դուք կարող ենք անել հենց վաղը, այսինքն չպիտի անել դաստիարակության պրոցես ու սպասել տարիներ հետո դա արդյունք կտա թե ոչ, այո, դրանք հետ միասին պիտի սկսի օրենք-օրենքների մշակում և հետևողական լինել, հստակ հետևողական լինել։ Իսկ սարդարապատը մեզ դառնում էր օրինակ, որ ցույց տա, որ գեղչուկը ուրիշ ոչինչ չուներ, բացի մի եղանը, բայց կռիվ դուս եկավ։ Դուս եկավ եւ բացականապես հասկացնելու դիմացին, որ ինգեր դու որքան էլ 3000-ը թնդանոթ ունենաս ու 20000-ով բանակով գասինձ վրա եւ ավելին ու չգիտեմ ինչպես, ես պիտի մեռնեմ, բայց չտեսնեմ իմ ստրկությունը, պիտի ոչնչանամ քոտեմ կռիվ տալով, քեզ ապացուցելու, որ քո դեմ մարդ է կանգնած եւ ոչ թե ոչ ինքը։ Այդ միտքն ու քեզ բոլորը պիտի վերջապես ասի, դա զարգանում է, ես դա չեմ կարող անել։ Մարդ իրա ծննդյան օրը չի նշում կամ ծաղիկ չի տալիս իր մորը, ենթադրենք թե ինչ է թե ինատանում ինչ-որ մեկին, այսպես բոնս կլինի։ Ես հիմա ուզում եմ այսպես մտածել, ժամանակին երբ որ հայերը քրիստոնեություն ընդունեցին, երևի շատ բնական բան էր, անընդհատ սպասել են, թե ինչ-որ մեկը պետք է երկնքից գա, իրենց փրկի։ Քավլիսի, ես չեմ ուզում հակակրոնական բան ասել, ինքս քրիստոնյա դառնալ։ Չէ, հնարավոր տարբերակ կա։ Հիմա էլ այդպես է, նստած մտածում ենք, հիմա երկրից մեկը կգա, գերիներին հետ կտա, հասարմանները, դա մեր գործն է, բարեկամներ։ Այո, ղեկավար պետք է ունենանք, բարի եղեք, ընտրություններ են գալի, ղեկներդ, գլուխներդ հավաքեք, ղեկավար ընտրեք, հերիք է կորուսներ տանք, դուք հասկանում եք, որ մենք կորչում ենք, դուք կորչում եք, գնանք Ավստրալիա, դե գնանք, եղավ, ժամանակին էլ Ստալինն էր մեզ Ալտայսկի կրայում բնակություն հաստատել տալիս, հաստատվեցինք, որտեղ կարող է ավելի լավ մարդ զգալ, եթե ոչինչ տանը իր հայրենիքում։ Չէ, դա միայն չէ, լավ զգալու խնդիրը չի, բա Աստծո առաջ պատասխանատվությունը։ Մենք մի նվեր ենք ստանում մեկից, չենք իմանում ոնց երախտագիտությունն ես արտահայտենք, ոնց այդ նվերը քան սիրուն տեղ դնենք, այդ մարդը եթե մի օր էլ կատեսնի, աստծո սխան հարգում է այդ մարդ փաթեն, իմ ցիտ տալով իմ նվերը, բայց Աստված նվեր ա տվել մեզ, աղաչանք պաղատանք են կարել, 1000 տարին անցել ա, մենք պետություն ենք ունեցել, եթե գլուխ չենք անում, թե այդ պետությունն ի՞նչ է, եկեք հենց այսօր հրաժարվենք տանից, բայց ոչ մի հրաժարվում, ոչ մի կերպ, եթե շատ շատերը չեն հասկանում, դա իրենց գործն է, թող ռադները քաշեն, գնան ուր ուզում են, որ երկին ուզում են ու մոռանան իրենց հայ լինել, ընդհանրապես երբևիցե ոչ մի կերպ կապ չունենան հայի հետ, իսկ ովքեր հասկանում են, թեկուզ 10 հոգի պիտի մնան ու կռվենք, կռվենք մինչև վերջ, այո, ու ամեն մի անասունի հասկացնել, որ այստեղ մարդ է ապրում, ու այդ մարդը անունը հայ է, ու նա իրավունք չունի երբևիցե որևէ կերպ չմիաբանվելու իր գլխավոր խնդիրների շուրջ։ Այլ հարց է, քաղաքականապես ելեմ ասում, ինչպես ենք մենք պատկերացնում այս կամ այն տեսլական զարգացումները, ինչպիսի հարաբերություններ սկսելու դալրիվ, այլ բան է։ Մենք ներշնչում ենք, ասենք, ենթադրենք, ես ինքս ռուսամետ եմ, գտնում եմ, որ ռուսի փեշը, այսպես ասեմ, պաշտոնը պետք չի, բայց նաև գիտեմ, որ ռուսի իմ աղբերը չի, իմ եղբայրը չի, բայց դա չի, այ 300 տարի առաջ էլ, հիմա էլ 18 թվին էլ իր շահերը հետապնդելով մտավ եւ մի բան էլ մեր շահերի վրայով տվեց, անցավ Ղարսը տալով, Արարատը տալով, Նախճավանը տալով եւ այլն, հասկացանք, բայց դիվանագիտությունը պետք է վերջի, իհարկե դիվանագիտություն, որտեղ պետք է փնտրենք մեր օգնությունը եւ հետո նախույսդ քո վրա դիշ, քո վրա սարդարապատում, եւ իդեպ հետաքրիր բան է ասել Նժդե Խարակյուսի ճակատամարտից առաջ, ասում է, ոչ ամերիկացին, ոչ անգլացին չեն գալու մեզ հայրենիք տալ, մենք ենք, Սարդարապատում գնացող կամ Խարակյուսի ճակատամարտին կամ Բաշապարում գնացողը, որ զենք էլ չուներ, մահակներով էր գնում, ոգի ուներ, իր վրա էր հույսը դրել, որտեղ ճշտամին ճշտում էր, վերջնականապես մենք էլ այսօր ճիշտ ու Սարդարապատի ոգին ա, միայն մեզ Անդրանիկ ու Նժդե հապակ ասում, այո, այդ երկուսն ունի, մենք ոչինչ չենք ուզում,
ամեն Լեռնայաստանի ամեն անկյունում մի հոգի այդպես պետք, որ պիտի լիարժը քորեն հասկանա ինչպես է վարում սեփական ժողովրդին լավ ճանաչելով, ուր է տանում եւ ինչպես է տանում։ Մենք որչապես պիտի այդ բոլոր բանը, եթե մենք մեզ չենք օգնում, Աստված մեզ չի օգնելու, դա պետք չէ քան շատ։ Աստված օգնում է նաեւ նրան, ով որ մեջ է Աստվածային որակներ ունի։ Դրամա այդ կետ, եթե պատրաստ եմ օգնելու, այդքան միաբանվել որ մենք այդտեղ պատկերացնել որ Աստված կօգնի Սատանային։ Դու պետք է մեջ այդ Աստվածային ինչ որ շնոր ունենաս, ինքը Աստվածային շնորը դա կրակն է, դա քո տեսակը հարգելն է, քո մորն ու հորը հարգելն է, քո երկիրը հարգելն է, քո սրբին հարգելն է, քո ղեկավարին, ճշմարիտ ղեկավարին հարգելն է, վատին ասել վատ, լավին լավ ասելն է։